Արմինե Բոյաջյան, սցենարիստ, խմբագիր, լրագրող, պրոդյուսեր։ Հեղինակ է մի շարք պատմվածքների, բանաստեղծությունների, պիեսների, վիպակների, սցենարների, գրականագիտական, կինոգիտական և թատերագիտական հոդվածների։ Արմինե Բոյաջյանը ստեղծագործական ճանապարհին հարուստ կենսափորձ է ձեռք բերում, ինչի վառ ապացույցն է գրանցած հաջողությունները, ինչպիսիք են Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողմից լավագույն Նարեկ կոչումը, Անտարես հրատարակչության կողմից գրքի ընկեր մրցանակը, Արտավազդ մրցանակաբաշխության ժամանակ լավագույն պիես և այլն։ Տարբեր պատմվածքների, սցենարների համար արժանացել է լավագույն սցենարիստ մրցանակին։ Նրա ստեղծագործություններից քանիսն ընտրվել են դպրոցական ձեռնարկներում, մինչ օրս զբաղվում է խմբագրական գործունեությամբ և անհատական նախագծերի իրականացմամբ՝ ստարտ, էսքիզներ, երկար մայրամուտ և այլն։ Արմինե Բոյաջյանն արժանացել է Հայաստանի գրողների միության և Ռուբեն Հովսեփյանի ընտանիքի կողմից հայտարարված Ռուբեն Հովսեփյանի անվան պատմվածքի ժանրի լավագույն պատմվածք մրցանակին։ Հայտնի ստեղծագործություններից «Պատերազմի ցեցը» դրաման, որ շրջել է եվրոպական մի շարք երկրներում, որի համահեղինակներից է Արմինեն։ Արմինե Բոյաջյանը տարիներ շարունակ հայապահպան գործունեություն ծավալելու, հայագիտության զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի, արգասաբեր գործունեության, սեփական աշխատանքն ի շահ և ի բարօրություն մարդկային կյանքի որակի բարելավման, տարիների անմնացորդ ավանդի համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Շնորհավորում ենք ձեզ մրցանակի կապակցությամբ, նորանոր մեծ հաջողություններ ենք մաղթում։